Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են։ Հայերու ցեղասպանության հանցագործության ճանաչումն ու անոր իրավական պաշտպանությունը ժխտումին թեմ։ Վավերագրական ֆիլմ Թեքեյան գետրոնին մեջ։ Ագանադեսի հիշողությունները պատմության կենտրոնի վկայություն։ Թուրքիո խորհրդարանին մեջ փանավեճ։ Ինչ եղան հայերը հարցը դարձյալ օրագարկի վրա։ Բնիկ հայ ժողովրդին հայրենազրկումը եւ Մեծ Բրիտանիո մեղսակցության բաժինը։ Բաց նամակ Հայաստան Եվրոպական միություն կակատնաժողովին առնչությամբ։ Իսլամացված եւ թաքցված հայերու ինքնության շուրջ քննարկում, ինքնության եւ ժառանգության պատմություն նորացեվության լեզվով։ Ցեղասպանության ժխտումին թեմ պայքարը իմաստ կունենա միայն այն բարակային, երբ հայերը պաշտոնական թիմումով բարձրացնեն այն ցեղասպանությունը, զոր դակավին կշարունակեն գրել։ Մեկ կողմե կան հայեր, որոնք դակավին կենթարկվին ցեղասպանության, իսկ մյուս կողմե կան հայեր, որոնք կպայքարին անոր ժխտումին թեմ։ Ահա թե ինչու ես Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդին եւ անոր կառավարության հետ միասին, զոր բադիվ ունիմ ղեկավարելու, պիտի շարունակեմ ապահովել հետևողականություն հայ ժողովրդի արդարության համար մղվող պայքարին։ Երկրորդ Աշխարհային պատերազմին ավարտեն ետք աշխարհասփյուր հայությունը բազմապատկեց իր ջանքերը հասնելու իր թեմ գործադրված ողբերգության միջազգային ճանաչման, անտիմեծ մագին, Միացյալ Նահանգներուն, Ֆրանսային, Մեծ Բրիտանիո եւ Խորհրդային Միության։ Սփյուռքի հայերը գիտակցեցան Նյուրնբերգի դատավարություններուն եւ հատկապես ցեղասպանության կանխարգելման եւ բաճման մասին ուխտին ընձեռնած կարելիությունները։ Այս նոր իրավական հիմքերը հայրուն արի տվին հասնելու իրենց թեմ գործադրված ցեղասպանության ճանաչման։ Միջազգային այդ չափանիշներուն տեսանկյունեն, որոնք ներառված են բազմաթիվ պետություններու ներքին օրենսդրություններուն մեջ, Օսմանյան կայսրության մեջ հայերու բռնաճնշումը կհանդիսանա ցեղասպանություն, ըստ Ռաֆայել Լեմկինի ցեղագերբած հասկացության, Նյուրնբերգի դատավարության որդեգրած մոդեցումին եւ ՄԱԿ-ի սահմանած չափանիշներուն։ 1965 թվականի ապրիլ 24-ին սկսյալ հայ ժողովրդին դեմ գործադրված ցեղասպանության ճանաչման հարցը նոր թափ ստացավ։ Այն աստիճան, որ Խորհրդային Միության գազմին մեջ գտնվող Արևելյան Հայաստանի բնակչության եւ աշխարհասփյուր հայության պահանջները կվերապերեին, հատկապես Թուրքիո գոմե բռնակրաված Արևմտյան Հայաստանի դարածներու վերադարձին։ Ավելի քան 1 միլիոն մարդ 24 ժամ շարունակ հավաքված էր Երևանի մեջ։ Այս պահանջներուն ի պատասխան կառուցվեցավ ցեղասպանության զոհերու հիշադակին նվիրված հուշահամալիրը Ծիծեռնագապերտը։ Սակայն մինչ այդ 1965 թվականի մարտ 16-ին Հայաստանի այն ժամանակվան իշխանությունները որոշեցին նյութապես աջակցել փոքր հուշահամալիրի կառուցման։ Թղթային նախագիծով փոքր այս հուշարձանը 1968-ին վերածվեցավ հսկա կառույցի եւ կոմունիստական կուսակցությունը փաստորեն ստիպված եղավ արձանագրել կատարվածը։ Հայրուն գոմե ճանաչման պահանջը, որ հաճախ կենսական նշանակություն ունի, կփխեր իրենց քոյության ժխտումեն կամ մոռացումեն։ Այս բնական ցկտումը բազմիցս դարձած է շահարկման առարկա։ Ահա թե ինչու հետագային նկատվեցավ նահատակներու հիշադակին նվիրված հուշարձաններու բազմաթիվ կառուցում, մինչդեռ համախնդիրը կշարունակի մնալ չլուծված, առանց ովևէ իրական հետևանքի Արևմտյան Հայաստանի դարածերու վերադարձի կամ ցեղասպանության իրավական հետևանքներու հարցով։ 1965 թվականին ետք բազմաթիվ պետություններ ճանցան ցեղասպանությունը։ Այսօր կտեսնենք, որ բազմաթիվ հայկական գազམ་ագերբություններ եւ անհատներ այլևս չեն բնորոշեր հայրուն թեմ գործադրվածը որպես հայրու ցեղասպանություն, զոր մենք կնկատենք իրականության աղավաղում։ Օրինակ 1915 թվականը կներկայացվի որպես միակ տարին, երբ ցեղասպանություն տեղի ունեցած է Օսմանյան կայսրության մեջ, ինչ որ կնեղացնե իրական պատկերը։ Միայն Ռուսիո պետական դուման համարձակեցավ խոսիլ Արևմտյան Հայաստանի մեջ հայ ժողովրդին բնաճնչման ծրագրին մասին, սակայն նույնիսկ այդ ճանաչումը փորձվեցավ աղավաղել, ներկայացնելով զայն որպես Թուրքիո մեջ կատարված ցեղասպանություն։ Այսպիսի փոփոխական եւ շահերը գախյալ ճանաչումները իրականության մեջ կհանդիսանան գեղձ ճանաչում, նպատակ ունենալով մեղմացնել պատասխանատվությունը այն պետության համար, որ գործադրած է բնիկ հայ ժողովրդին բնաճնշումը։ Այս բոլորը գուղեկցին դարբեր միավորման նախաձեռնություններով, որոնք իրականության մեջ կծառայեն պետություններու, ներառյալ Թուրքիո շահերուն, արժեզրկելով եւ ջնշելով Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքները։ Այս մանիպուլյացիաներուն հագաստելու համար Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը 2005 թվականի ապրիլ 24-ին հայտարարեց, որ հայ ժողովուրդը ենթարկված է ցեղասպանության 1894-ին մինչև 1923 թվականները Արևմտյան Հայաստանի եւ Գիլիգիո մեջ։ Ցեղասպանության ճանաչումը նաև կենթադրե տվյալ ժողովրդին իրավունքներու ճանաչումը իր հայրենի դարածներու նկատմամբ։
Անընդունելի է, որ բռնակրավողը շահ հստանա իր գործած հանցագործություններեն։ Գարելի չէ ժխտել վերաբրողներուն իրավունքները անոնց թիվի նվազման կամ դարածելու բռնակրավման պատճառով։ 2011 թվականի նոյեմբեր 23-ին Ռեջեփ Թայիփ Էրդողան ներողություն խնդրեց Դերսիմի գոտորածերուն համար, սակայն այդ հայտարարությունը իրավական հետևանքներ չունեցավ, քանի որ դժվարները դակավին չեն պահանջած պատասխանատվություն։ Այսօր փոխհատուցման հարցը առանց տարածքային վերադարձի բարձրացնելը սխալ մոտեցումն է։ Գումարը չի կրնար փոխարինել 2 միլիոն նահատակված հայերու գորուստը։ Միայն Արևմտյան Հայաստանի դարածերու վերադարձը կրնա նպաստել արդարության վերականգնման։ Հայրուց ցեղասպանության ճշմարիտ ճանաչումն ու դադարդումը կնշանակե նախ եւ առաջ ճանչնալ հայության իրավունքները հայրենիքի բռնակրաված տարածելու նկատմամբ, ուր ան պիտի ունենա թե ինքնորոշման, թե ազատ ու անկախ պետություն հաստատելու իրավունք։ Թուրքիո կողմէ հայրուց ցեղասպանության ճանաչումը կենթադրե միջազգային իրավունքին համաձայն Արևմտյան Հայաստանի բռնակրաված տարածերուն անհաբաղ վերադարձը։ Հարկելի հայրենագիտներն ու ամբողջությամբ կարելի է գարտալ մեր պաշտոնական գայքեն։ Թեքեան կետրոնին մեջ ցուցադրվեցավ Բարոնուհի Քոքս վավերագրական ֆիլմը, որ մեծ հետաքրքրությամբ ընդունվեցավ հանդիսատեսին գոմե։ Ֆիլմը կներկայացնե բրիտանացի հասարակական քաղաքական գործիչ Քերոլայն Քոքսի մարտահրավերական գործունեությունը եւ անոր նվիրվածությունը Արցախին։ Առանձնահատուկ տեղ կգրավե անոր 100 կիլոմետր երկարությամբ քայլերթը Պերտացորեն դեպի Կանցասարի վանք, որպես համերաշխության խորհրդանիշ Արցախի ժողովրդի նկատմամբ։ Ան կշեշտե, թե Արցախի բնիկ հայությունը պայքարած է ոչ միայն իր անկախության եւ գոյության իրավունքին համար, այլ նաև պաշտպանած է համամարտկային արժեքներն ու քրիստոնեական քաղաքակրթությունը։ Ֆիլմին մեջ կարտացոլվի նաև անոր խոր հարգանքը հայ ժողովրդի նկատմամբ, ինչպես նաև արձագանքը Զորի Բալայանի մահվան լուրին եւ փողոքը Բաքվի հետ բրիտանական նավթային գործարքներուն դեմ։ Ան կնշե, թե ամոթ կսկա ինքզինք բրիտանացի գոչելու եւ տնտեսական շահերը վեր կտասվին մարդկային կյանքերեն։ Ֆիլմը կփոխանցե մարդասիրության, պայքարի եւ արժանապատվության խոր ուղերձներ։ 2026 թվականի ապրիլ 24-ին հրապարակված հոդվածը կներկայացնի երգչուհի եւ երգահան Էլվինա Մագարյանի մեծ հոր Դիկրան Մագարյանի հուշերը, որոնք առաջին անգամ կդպակրվին հայկական մամուլին մեջ։ Հուշեր դերձոր կուլակ աշխատությունը բացառիկ վկայություն մնեց ցեղասպանության դարիներու մասին, ականադեսի ապրումներով եւ հիշողություններով։ Դիկրան Մագարյան ծնունդով Մարաշի Քավարի Ալբիստանեն այդ տարիներուն ընդամենը 13 տարեկան էր։ Ան կնկարագրե բռնակախտի ջամփաները Մարաշեն մինչև դերձոր դանով մահվան ուղիները, ուր կարավանները կշարժեին դեպի անաբադ իրականության մեջ զանգվածային գոտորածի։ Հուշերը կներկայացնեն նաև ժամանակի մթնոլորտը, վախ, անորոշություն եւ խաբուսիկ հույս, մինչև կբարձվի ամբողջական բնաճնչման նպատակը։ Հուզի չեն ընտանեկան պատկերները, հորեղբոր լուր արդյունքները որպես նախազգուշացում, ինչպես նաև հոր եւ ասկականներու ցերպակալությունը գեղձ մեղադրանքներով։ Ան կբացահայտե նաև թե ինչպես Օսմանյան իշխանությունները նպատակադրված կերպով գոչնչացնեին հայ մտավորականությունը։ Այս հուշերը ոչ միայն պատմական փաստերու արձանագրություն են, այլև հիշեցում մարդկային ողբերգության, թիմադրության եւ հիշողության պահպանման կարեւորության մասին։ Թուրքիո խորհրդարանին մեջ տեղի ունեցած քննարկումը գրգին վեր հանեց պատմական եւ քաղաքական լարված հարցեր կապված հայրուց ցեղասպանության հետ։ Քննարկման ընթացքին ինտիմատիր ԻԻ գուսակցության ներկայացուցիչը հայտարարեց, թե 1915 թվականի ապրիլ 24-ի իրադարձությունները չեն կրնար բնորոշվել որպես ցեղասպանություն, շեշտելով, որ Օսմանյան կայսրության որոշումները պայմանավորված էին ռազմական իրավիճակով եւ անվտանգության հարցերով։ Ի պատասխան թեմ գուսակցության պատգամավոր Ջորջ Ասլան բարձրացուց հիմնական հարցը. եթե Օսմանյան կայսրության բնակչությունը կկազմեր մոտ 13 միլիոն, որոնց մեջ շուրջ 3 միլիոնը հայեր, ասորիներ եւ այլ քրիստոնյա ժողովուրդներ էին, ապա ինչպես կբացատրվի, որ այսօր անոնց թիվը գդրուկ նվազած է։ Անոր խոսքով, ուր կացին այդ մարդիկ, ինչու անոնց թիվը չաճեցավ։ Հակառակ հարցին հստակության Չոմես գրգին վերադարձավ իր նախնական դիրքորոշումին, բնտելով, թե որոշ հայեր դեղահանված են Օսմանյան դարածներուն մեջ եւ ջամփուն ընթացքին եղած են զոհեր, սակայն այդ մեկը չի կրնար նկատվել ցեղասպանություն։ Բանավեճին միացավ նաև թեմ գուսակցության այլ պատգամավորը, ով քննադատեց պատմության ընտրովի մեկնաբանությունները, նշելով, թե պատմական փաստաթուղթերը ամբողջությամբ չեն բացահայտված եւ իրականությունը հաջող կներկայացվի խեղաթյուրված կերպով։ Պատմության ընթացքին բազմաթիվ պետություններ ջանցած են հայ ժողովրդի դեմ գործադրված ոճակորձությունը, սակայն հազվագյուտ են այն դեպքերը, երբ քերդերության առաջնորդը բացահայտ կերպով կճանչնա իր իսկ պետության պատմական մեղքը այդ աղետին իրագործման մեջ։ Այդպիսի անհերքելի վկայություն մնե Մեծ Բրիտանիո վարչապետ Դեյվիդ Լյոդ Ջորջի երկհատոր աշխատությունը։ Այսօր հայ իրավաքաղաքական միտքը կբահանջե վերանայել հայրուց ցեղասպանություն հեղեղուկ եզրույթը։ Հարցը պետք է դիտվի իր իրական հարթության մեջ։ Ան փնիկ հայ ասկին դեմ իր իսկ հայրենիքին մեջ գործադրված ցեղասպանություն մներ, եկվոր եւ նվաճող թրքական դարին գոմե։
Դեյվիդ Ջորջ գտնվելով պատմական իրադարձություններուն կենտրոնը իր հուշերուն մեջ կփաստե, թե հայրու բնաճնչումն ու հայրենազրկումը կարելի դարձան բրիտանական կայսերական շահերուն պատճառով, երբ բնիկին իրավունքը ստորատասվեցավ քաղաքական հաշվարկներուն։ Ան իր հուշերուն մեջ խոսիր բարձրապես ռազմական գործողություններու հետևանքով կատարված կոտորածներու մասին։ Ժամանակակից միջազգային իրավունքին մեջ բնիկ ժողովուրդներու պաշտպանությունը ունի հատուկ կարգավիճակ։ Երբ կխոսենք ցեղասպանություն հայրու հայրենիքին մեջ, կշեշտենք, թե այս մեկը սոս ժողովրդի ոչնչացում չէ, այլ մարդկության դեմ ուղղված հանցագործություն, նպատակ ունենալով արմադախիլ ընել հազարամյա տիրոջ ներկայությունը իր հողեն։ Եկվոր նվաճողի պատասխանատվությունը։ Այս ձևակերպումը կհստակեցնե գոմերու կարգավիճակը։ Թրքական գոմի պատերազմական իրավիճակ կամ ներքին դեղահանություն գեղց թեզերը կփլուզվին, որովհետև եկվոր նվաճողը իրավունք չունի դեղահանելու բնիկ հայությունը իր բնորանեն հայկական լեռնաշխարհեն։ Այս հրաբարագումով հարցը կդեղափոխվի նոր հարթությունը, դարձնելով զայն ավելի հզոր եւ անհերքելի։ Մենք այլևս չենք խոսիր միայն հայրու ցեղասպանության մասին, այլ կփաստենք բնիկ հայ ազգին բնաճնչումը իր հայրենիքին մեջ հայկական լեռնաշխարհին վրա նվաճող թրքական դարին գոմ է։ Մեծ Բրիտանիա վարչապետ Լյոյդ Ջորջ առաջիններն էր, ով ընդունեց իր պետության պատմական մեղքը այս հայրենազրկման գործընթացին մեջ, զոհաբերելով բնիկ հայության իրավունքները կայսերական շահերուն։ Հարգելի հայրենագիտներն ու ամբողջությամբ կարելի է գարտալ մեր պաշտոնական գայքեն։ Քուինսբերիի պարոնուհի Քերոլայն Կոքսի բաց նամակը։ Սիրելի բարեկամներ, գործընկերներ եւ Հայաստանով հետաքրքրվող բոլոր անձինք։ 2025 թվականի փետրվար 5-ին հրաբարակված իմ հայտարարության մեջ նշեցի, թե կպատրաստվի նվազեցնել իմ գործունեության որոշ ոլորտները, սակայն պիտի շարունակեմ ներգրաված մնալ այն նախաձեռնություններուն մեջ, որոնց հանդեպ խորապես նվիրված եմ։ Ըլլալով Հայաստանի հետևողական աջակից 1988 թվականին ի վեր եւ այցելելով Հայաստան եւ Արցախ ավելի քան 70 անգամ, ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը, որուն ժողովուրդը ես խորապես կսիրեմ, կշարունակե շատ մոտ մնալ իմ սրտին։ Ես նույնքան նվիրված եմ սիրով եւ աջակցությամբ նաեւ Արցախի ժողովրդին, որոնց պատմությունը, հավատքը, դարաբանքը եւ դոգունությունը անկախտելիորեն կապված են Հայաստանի ընդհանուր պատմության եւ ապրած փորձառության հետ։ Գողջունեմ այն փաստը, որ Հայաստանի եւ Եվրոպական միության միջև հարաբերությունները հասած են այնպիսի հանգրվանմը, որ կթույլատրե կազմակերպել առաջին Հայաստան-Եվրոպական միություն կակատնաժողովը Երևանի մեջ 2026 թվականի մայիս 4-ին եւ 5-ին։ Սակայն կշարունակեմ խորապես մտահոգված մնալ երկու հարցերով եւ այդ պատճառով բարտավորված կսկամ քրելու այս նամակը Սուրբ Պողոսի այն խոսքերուն ոգիով, որոնք կգոչեն մեզ ճշմարտությունը սիրով խոսիլ։ Կգարձեմ, որ կարևոր է, երբ դեպի ապագա գնայինք, չմոռնալ անցյալը։ Առավել կարևոր է, որ երբեք չփորձենք չնչել այդ անցյալը կամ ովևէ կերպ ընտրել կամ խրախուսել ուրիշներ մոռնալ այդ ամենը, ինչ մեզի սորվեցուցած է պատմությունը։ Իմ առաջին մտահոգությունը կվերապերի Հայաստանի եւ Արցախի բադաններուն ու ռազմակերիներուն, որոնք մինչեւ այսօր կմնան Ադրբեջանի մեջ քերության մեջ։ Դեղություններ կան, թե շատերու հետ կշարունակեն վարվել այնպիսի ձևով, որ կհագասե Եվրոպական միության սեփական օրենքներուն եւ պահանջներուն, կապված քերության մեջ գտնվողներու նկատմամբ վերաբերմունքին եւ արտար դատականության իրավունքին հետ։ Չեմ կարծեր, որ այսպիսի հարցեր կարելի է անդեսել ովևէ մեկուն կողմէ, ով ինչպես ես կցանկա արդար եւ գայուն խաղաղություն։ Հաջող կսվի, թե խաղաղություն չի կրնար ըլլալ առանց արդարության, եւ կհուսամ, որ այս խոսքերը հստակորեն մնալ բոլոր անոնց ուշադրության կենտրոնը, որոնք կմասնակցին Հայաստանի ապագայի ձևավորման։ Հարկանքով գոչ կնեմ Հայաստանի կառավարության եւ ժողովրդին, ինչպես նաեւ բոլոր շահագրգիռ գործընկերներուն, ապահովելու, որ այս մոդեցումը դառնա առաջնահերթություն, նպատակային եւ արդյունավետ կերպով, մինչեւ Հայաստանի եւ Արցախի բոլոր քերիներն ու ռազմակերիները ազատ արձակվին։ Արդարության, գայուն խաղաղության եւ ավելի սերտ համագործակցության ընդհանուր նպատակները անկասկած կպահանջեն, որ Եվրոպական միությունը եւս այս հարցին դա իր բարձրագույն առաջնահերթությունը։ Հարգելի հայրենագիտներ, նամակն ամբողջությամբ կարելի է գարտալ մեր պաշտոնական գայքեն։ Վերջին տասնամյակներուն աճած է հետաքրքրությունը այն հայրուն ժառանգներու նկատմամբ, որոնք հայրու ցեղասպանության եւ օսմանյան ու թուրքական պատմության տարբեր շրջաններուն հարգադրաբար իսլամացված են։ Գիտական եւ հանրային դաշտին մեջ լայնորեն կգործածվին իսլամացված հայեր եւ թաքնված կրիպտո հայեր եզրույթները բնութագրելու համար այս խումբերը։ Լոս Անջելեսի մեջ նախադեсված հանդիպումին ընթացքին դոկտոր Հրակ Փափազյան պիտի անդրադառնա այս անվանումներու գործածության դրամապանության եւ քաղաքական ենթատեքստին։ Ան պիտի քննարկե անոնց ճիշտ եւ սխալ գիրարգությունները, պիտի բացահայտե վերլուծական սահմանափակումները եւ էթիկա քաղաքական վտանգները, ինչպես նաեւ պիտի առաջարկե ավելի նուրբ եւ բազմագոմանի մոդեցումներ այս բազմազան եւ դակավին խոցելի համայնքի ուսումնասիրության համար։
Գոստան Տոբոլսո երիտասարդ ոճապան Սելեն Անայիս Արտուչը ներկայացուցած է իր ավարտական հավաքածուն, որ վերջերս ցուցադրված է Նյու Յորքի մեջ եւ մեծ ուշադրության արժանացած է իր քաղաքական խոր շերտերուն շնորհիվ։ Ծրված հավաքածուն ոգեշնչված է Սփյուռքի քաղաքարով, նրան խորհրդանիշով, որ կմարմնավորե միասնության եւ անհատականության նուրբ հավասարակշռությունը, ինչպես նրան հատիկները միասին ամբողջություն կազմելով, բայց պահպանելով իրենց առանձնահատկությունը։ Սերգեյ Փարաջանովի արվեստը, հատկապես նրան կույնը ֆիլմը մեծ ազդեցություն ունեցած է հավաքածուի վրա, ստեղծելով ոչ միայն պատմություն, այլ նաև զգացողություն, պատկերներու եւ ժառանգության միջոցով։ Կարևոր դեղ ունի նաև ընտանեկան ժառանգությունը, ան օգտագործած է իր դադիկի ցերակոր ջանյակները իբրև հիշողության փոխանցում։ Հավաքածուի գերբարները խորհրդանշական են, ամբողջ նուր եւ առանցին հատիկ, որոնք կներկայացնեն անհատի եւ համայնքի հարաբերությունը։ Նրան հիշողությունը հավաքածուն կդառնա ինքնության, հիշողության եւ շարունակականության մասին խորքային պատմություն ժամանակակից արվեստի լեզվով։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան ենք նախատեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։